Հայաստանի 2026 թվականի պետական բյուջեի վերանայված նախագծում կրճատվել են եկամուտների և ծախսերի ցուցանիշները։ Այս մասին դեկտեմբերի 3-ին ազգային ժողովի նիստում 2026 թվականի պետական բյուջեի վերանայված նախագծի քննարկման ժամանակ հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Միաժամանակ Հայաստանի վարչապետի գրասենյակի ֆինանսավորումն ավելացվել է 157 միլիոն դրամով։ ՀՆԱ-ի նկատմամբ պետական պարտքի հարաբերակցությունը նվազել է 0.6%-ային կետով, կազմելով 52.9%։ 2026 թվականի պետական բյուջեի նախնական նախագծում նշված 53.5%-ի համեմատ, ասել է Հովհաննիսյանը։ Ավելին, որոշվել է Հայաստանի պետական բյուջեի եկամուտները կրճատել 0.2 միլիարդ դրամով։ Նույնը վերաբերում է նաև պաշտոնական դրամաշնորհներին։ Պետական բյուջեի ծախսերը նվազել են 0.9 միլիարդ դրամով։ Սա պայմանավորված է փոխարժեքի վերագնահատմամբ, նշել է նախարարը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել շարունակել ռազմաարդյունաբերության զարգացմանն ուղղված եռամյա պայմանագրերի քաղաքականությունը 2026-ից 2028 թվականների համար նախատեսելով ավելի քան 150 միլիարդ ՀՀ դրամ։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը եռամյա նոր պայմանագրերի շուրջ քննարկումներն արդեն մեկնարկել է 30 ընկերությունների հետ։ Արդյունաբերության զարգացմանն ուղղված առաջին եռամյա ծրագիրը 2023-ից 2025 թվականների համար 28 ընկերությունների հետ կնքված պայմանագրային ավելի քան 171 միլիարդ դրամի չափով։ Անկյունաքարային է հանդիսացել Հայաստանի Հանրապետության ռազմաարդյունաբերական համալիրի զարգացման համար, գրել է Հայրապետյանը։ Եվս մեկ տարով կերկարաձգվի ավելացված արժեքի հարկից ազատման արտոնությունն այն քաղաքացիների համար, ֆիզիկական և իրավաբանական այն անձանց համար, որոնք էլեկտրական շարժիչով մեքենաներ են ներմուծում։ Այդ մասին ազգային ժողովի նիստին ասաց էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, նշելով, որ լինելու է մեկ բացառություն։ Բացառությունը հետևյալն է. մենք առաջարկում ենք այս նոր կարգավորումը կիրառել 2023 թվականի դեկտեմբերի 31-ից հետո թողարկված, այսինքն 2024, 2025 և 2026 թվականների արտադրության մեքենաների համար, ասաց նա։ Նախարարը ներկայացրեց նաև վիճակագրություն, ըստ որի Հայաստանը 2022, 2023, 2024 թվականներին ունեցել է ոչ միայն ԱԱՀ արտոնություն, այլև մաքսատուրքից ազատման արտոնություն քվոտայի շրջանակում։ 2022 թվականին 7000 միավոր, 2023, 2024 և 2025 թվականներին 8000-ական միավոր։ 2023-ին մեքենաների ներմուծման ծավալը կազմել է 9635 միավոր։ 2022 թվականի համեմատությամբ այս ցուցանիշն աճել է 75%-ով։